պայքարոտել է պապճան շատ, շատ կեզ։ Սրանից հետո ինձ էլ մենակ չես թողնելու, լսում ես, կամ եթե գնաս, ուրեմն ես քո հետ եմ, լսեցիր։ Կարոտել ես պապային։ Չէ։ Դե պաստորին ես կարայի չգայ, հա։ Դանատես կարայի չգայ։ Վայ։ Լերացավ իր դեղաց կոտ պապան։ Ոչ էի կարոտել։ Այ բալես, կարե մեծանում ենք, ենքան փոքրանում ենք, ենքան նեղացկոտ ենք դառնում։ Ցավը տանեմ, ես էլ քեզ էի կարոտել, իմ սիրուն բալա։ Այսօրից հետո ուր որ գնամ, քեզ հետ ստանելու եմ։ Լավ, դու հելեն ասա, ամեն ինչ նորմալ էր, գործերդ ո՞նց պլանավորել էր, հա, տենց դասավորվեց։ Կարելի է տենց ասել, հա բալես։ Էլ չես գնա, չէ՞ պապ, վերջ։ Չէ, գնալու եմ, հաբա իհարկե, քեզ էլ հետ եմ տանելու, ոնց որ խոստացել էի։ Գնալու ենք, հա, պաստորեն, տենց որոշեցիր։ Բայց ոնց որ ուրախ չես, հա։ Դե ուրախ եմ։ Կարող այն բացակայության ընթացքում ստեղ ինչ-որ բան կատարվել։ Չէ, ինչ պիտի լինել, որ։ Չէ, թե հա։ Եկաս չեկաց, ինչի քեզ ծանրաբեռնեմ։ Ո՞նց էի քեզ կարոտել, պապ։ Պաստորին բանից դուրս է գալիս, որ ամենակարևոր բանը, որ ունես ինձ ասելու, դա նաև որ կարոտել ես, հա։ Է, հա, պապ, մա դրանից կարևոր բան կարա լինի, հմ։ Ահ, չի չան կարա լինի, վախը կարա լինի, դեռ համար էլ եկա, բայց իմ բացակայության ժամանակ էստեղ ինչ-որ բան է կատարվել, մեկա ես իմանալու եմ, հա։ Ինչ ես անեմ դատե թերախոսին նայում, կարող անոր երկրպագուներ են հայտնվել, բալես։ Նի, պապա, ավելավա ես գնամ հազ դնեմ, հա, թե չեմ այնչ ասես կհորին ես։ Հա, բայց դու շատ անհանգիստ ես, պշերի վրա ես նստաց, աղջիկ ջան։ Ժանոն է գլխումս, պապ, անհանգիստ եմ իր համար։ Սյո, գնացի հազ դնելու։ Են ախրանիկիցըտ ինչ կա, բալես։ Ումից, պապ։ Ժանոյից, բալես, հազնարությունս լավ կատարել, աթե թողելա, որ կեզ նեղացնեն։ Երբ միասին ենք գլխումս մենակ դու ես, երբ միասին չենք էլի մենակ քո մասին են իմ մտքերը ադանե, չեմ հանձնվելու, ժամանակ հետո ես հասնելու եմ կեզ։ Մենակ թող կարմենի հետ բաժանվում, որ ամեն ինչ ճիշտ լինի, ու ես իմ ուզածին կհասնեմ, դու հիմը կլինես, գնել ես ինձ ու մենք կամուսնանանք։ Վլադիկ, գնել ես? Հա, ես վերջերս չգիտեմ ինչ է անտատ ուզում եմ գնել։ Բա որ քնել ես, ո՞նց ես կարողանում խոսել, համել խոսում ես, բայց աչքերդ փակ են։ Փակած հանգիստ է։ Չէ, դու հաստատ վախենում ես, որ կարողա չդիմանաս գայթակղությանը։ Չես պարկում։ Պարկում եմ, բայց չեմ պատրաստվում քնել։ Լսի, եթե չես ուզում քնես, կարաս չքնես, գիրք կարդա, երգ լսի, գիշերով քնելու համար չի։ Բա ես էլ եմ ասում, գիշերը քնելու համար չի։ Այս մեծ մահճակալը ոնց որ մեզ քչություն է, հա, անում։ Կարող ա բացատրեիր, ինչի ինձ չես նայում, երբ խոսում ես հետս։ Կարմեն, ինչ ես ուզում։ Չէ, դու հաստատ վախենում ես չդիմանալ գայթակղությանը։ Ինչ գայթակղություն։ Ես քեզ դուր եմ չգալիս, բացասական պատասխան չլսեմ, որովհետև չեմ հավատա։ Լսի, մենք ինչ էինք պայմանավորվել։ Ինչ ես դենց անում, որ ես ամեն վարկյան փոշման եմ դրա համար։ Եթե դու քեզ սենց ես պահում, ուրեմն սիրում ես ինձ։ Բոլոր տղամարդիկ էլ նույնն են, իրանք սիրում են գեղեցիկի առաջ ծնգի գալ,
Ուղղակի դու չգիտեմ ինչի, չես ուզում հանձնվել, չես ուզում ծնկի գալ։ Հենց հիմա վերմակդ քաշի գլխի դու քնի, ու ինձ մի ներվայնացրու։ Ինձ որ սենց տեսնում ես, բարկանում ես։ Ասեմ էդ ինչից է, չես դիմանում գայթակղությանը, ուզում ես ինձ գրկել, համբուրել, ուղղակի քեզ սենց ես պահում, որովհետև… Եթե մի քիչ էլ շարունակես քեզ սենց պահել, կարող է փոշմանեմ այն ժամանակի համար, որ քեզ տվել եմ։ Ունեղություն մի քաշեր, ես ինքս կարձակեմ։ Ադամ։ Ասեմ արդը։ Քեզ լավ չես գում։ Լավ եմ, ինձ ինչ է եղել որ։ Ուղղակի նախկինում դու սիրում էիր, որ ես օգնում էի քեզ, կամ ինքս էի հանում հագուստը։ Հա, բայց հիմա դա ինձ ներվայնացնում է, ինչա չի կարելի։ Չէ, կարելի է, ուղղակի մի քիչ զարմացած եմ։ Գիտես, երբ դու չկայր, ես բոլորովին քոնս կորցրել էի։ Հիմա մի տանջվի, ինչքան տանջվեցիր հերիքը, հիմա հանգիստ պարկի ու քնի։ Չէ, շատ եմ տանջում, առանց քեզատ եմ։ Չէ, ասում եմ պետ չի տանջվել, պարկի քնի։ Սպիտակեն, ընտեղինը սև, արա որ դզվելիքը սլներ, բող որ դզվելիքը սլներ, ընտեղի պատերն է կսպիտակեին։ Ես իխիչի վերցում, արա, ես իխիչի վերցում, արա։ Մեկել եմ աղբորս մոտ։ Իրան սահմանափակ տվող մարդիկ կարան մոտենա։ Դրա ցուցակում աղբոր անունը չկա։ Հնես որ չես կարա մոտենալ։ Ամեուժ ժամը արդեն։ Ոստե, ես գամ հաստեմ ստեղ, որ դուք ինձ չթողնեք մտնեմ աղբորս մոտ։ Դու ներս անցի։ Հոփ հլայ բասյա, արի աղբերս։ Ներս գնամ։ Ես ասեցի ներս անցի։ Արա կարող եմ միամիտ գլուխը ջարդեմ, արա։ Ու գլուխը ջարդես, այլա։ Ստոքո արա։ Ներս անցի։ Ամեն ինչ շատ համեղ էր, հիմա էլ անցնենք քաղցր ուտելուն։ Աղջիկ ջան, այ բալա։ Աշկից դուրը խփում են մեր։ Է, մտկերով է ընկել, պապ, դու կեր, կեր, ցուրտ էր չէ ընդեղ, պապ։ Հա, բալա, շատ ցուրտ էր։ Ուտեն ինչ էլի, որ ստեղել ատակը, ինչ ես խոսկը ծելում, ես ինչ եկ եչ եմ եկ եկ ես տեծ մտամոլոր եմ տեսնում, ինչ կամ։ Ալո,
Միակ մարդը դու ես, ով կարող է ինձ Ժանոյի վերաբերյալ ինֆորմացիա տալ, եթե նույնիսկ հիմա Ժանոյի կողքին չես։ Այդ ճիշտ ասած, ես ինքը շատ կուզենայի իմանալ, թե ինքը ուր է, որովհետև ես եմ շատ անհանգիստ։ Վերջին անգամ հետո խոսեցի մի քանի ժամ առաջ, ասաց, որ հիվանդանոցից դուրս է եկել։ Շանտղա։ Ալո։ Անջատվեց։ Ո՞վ էր, ինչ էր ուզում։ Պապաժանում փորձանքի մեջ էր ընկել։ Ես ասում էի, չէ՞, որ այստեղ ինչ-որ մի բան կատարվում է։ Էն Վլադի աներորդին, էն անաստվածը, էն որ քրոջ հետ եկել էր մեր տուն։ Հա, ու՞։ Էդ ապուշը Ժանոյին գցել էր մեքենայի տակ։ Դից արիք այմ մոտ դա լավ աստասվում։ Հմ, չէ ասկացա։ Պետք էլ չի բալես, դու շարունակի։ Դե հետո ինչ, Ժանոն ընկել էր հիվանդանոց, հետո էլ վատ վիճակով հիվանդանոցից դուրս է եկել։ Բայց բուժման կարիք ունի, պապ, մենակ տենաս, նես թույլ է, տկար։ Այդ Ժանոյին որ տենամ ասել եմ, այդ տղա ես քեզ աղջիկ եմ դավերա արեք գնացել, դա է իմ վստահության գնատականը։ Պապա։ Ջան, նա։ Այ բալես կատակ եմ անում, լավ, ու չգետացի իմ իմ վազեցի հետևից ասի, արի։ Այդ հող իմանայինք ուրա, ոչ ինչ, կվազենք ու կասեինք։ Լսի, կարող է տանից դուրս է եկել, չի վերադարձել, կամ գնացել է անհայտողության։ Դե լավ էլի, պապա, ինչ ես կատակի տալիս, ես քեզ լուրջ եմ ասում, գնացել է ու մնացել փողոցում, ախր հետը խոսեցի, ասեցի, որ արի մեր տուն, հրավիրեցի, ասի պապան գալու է, կգաս, միասին կնստենք, կնթրենք, չեկավ։ Հա, չեկավ, չեկավ, վերնա հեռախոսը, վերցրու զանգի։ Զանգում է։ Անհասանելի է, անջատված է։ Հավա, չի կար այդ տղեն։ Այդ տղում բան չի կարապատային, ինքը այդ մեն տղեն չէ, խելացի տղայա ինքը։ Պապջան, բայց թշնամիներն եմ վտանգավոր, այդ մարդկանցից ես էլ եմ վախենում, այ ոնց որ այլանդակ դրանց տղանա, նույնքան այլանդակ էլ այդ տղայի հերնա, ոնց որ սատանա լինի, պապա։ Ո՞ն հերը։ Այդ Արամիկա, ինչ է, դրա հերը, հերեկել այդ Վլադիաները եկել էր մեր տուն։ Հա, կանգնել էր դիմացս ու մեծ-մեծ խոսում էր, վայ պապա, մենակ դրան պիտի տեսնեիր, էդ ինչ հա, մի սատանա պապա, պա դրա աչքերը, աչքերը։ Լավ չէ ես, պա։ Չէ, լավ եմ, աղջիկ ջան, շարունակի։ Ես վերջերս սովորություն է դարել, ուր ժամերի նստում եմ մի խաղաղտեղ, թե եմ խմում, ինչ չես խմում։ Կեսպես մարդու համար լավ է, խմի, երևի դարձի ես գալիս արդեն։ Ինչի, իմ նման մարդիկ դարձի չեն գալիս։ Ինչքան տղետ դարձի եկավ, ենքան էլ դու կգաս։ Ապել տղուս հիվանդանոցում եմ պահում, միջև որ… Մինչև մաքրես երկրից։ Մեռնեմ կյանքիդ, իմ մտքով էլ է այդ անցել, լսի ուզնում երեխուն երկրից հանեմ։ Հա, լավ էլ կանես, տար, տար երկրից, մանավանդ, որ դրապեսները լիքն են էստեղ։ Բայց այդքան զզվանքով մի խոս, էլի տղուս մասին, ապեր, կյանքիդ մեռնեմ, ցավդ տանեմ։ Նավանց խոսեմ, ուրախ եղի, որ ընդհանրապես խոսում եմ տղուտ մասին ու ուրախ եղի, որ ընդհանրապես տղետ կա։ Ապեր, ապեր, շնորհակալ եմ, թե քեզ, թե Ժանոյին, ապրի տղեն իրան շատ ճիշտ պահեց։ Ալի կարի կլինի դու ինձ մի ասա, հա, ով իրան ոնց է պահում, ես լավ գիտեմ իմ շուրջ ովքեր են։ Ապեր, կարող է օգնես թղթային հարցերում, ստեղ մի շարք հարցեր կան, որ լուծենք,
այդ տղին երկրից հանելու համար էլի։ Լուծի, ինչ ուզում ես արա, ես մատս մատի չեմ տալու։ Այ հիշի, հանելու եմ երկրից, խելքը կլխին տղա դարձնեմ ու հետ բերեմ երկիր։ Անկեղծ ասած ես չեմ հավատում, բայց ամեն դեպքում դու փորձի։ Ապր քո հետ եմ ուզում հարաբերություններս լավ ասեմ, չնայած մենք միշտ լավ աղբերներ ենք եղել։ Ինչ այդ բանտից դուրս ես եկել, այդ ժանում խառնեց էլի մեր հարաբերությունները։ Կարճ հիշողություն ունես։ Մենակ չասես, որ մոռացել եմ ժանոյի լավությունը։ Ժանոն կատաղած շուն է, հատամգտրի մարդ կուտի։ Մենակ քո ահիցա, որ իրան խելոք ապահում։ Բայց ոնց մի հատ կսիլեի քեզ, ալիկ։ Հետո էլ մտածում, թե լակոտը դու մաքաշել։ Մենակ քթիցը թռած է, տոշնի դու ես։ Ապեր, ի՞նչ կապ ունի ժանոն մեր հարաբերությունների վատացման հետ, եթե հենց բանտից դուրս գալու առաջին իսկ օրին սյուրպրիզ արեցիր, ցույց տվեցիր խնամուտ։ Ապեր, այդ սխալեր, սխալեր, ու դրանից ամենաշատը ես եմ դուժել։ Ես չեմ ասում, ես սխալա ճիշտ է, ես ընդամենը իրողությունն եմ ասում, ինչը ոնց է եղել։ Ճիշտ ես, ապեր, ճիշտ ես, ցավը տանեմ, դե որ ճիշտ ես, էլ ինձ մնում ենք լռը։ Ու արագացրու են ինչ-որ մտածել ես, տար լակոտի տես երկրից։ Հանկարծ չլինի այնպես, որ ես կատաղեմ ու հարցերը ես լուծեմ, գիտես չէ, եթե հերթի ինձ ասավ, ամենակիչի ինվալիդ կսարկեմ դրան։ Ալո։ Լսում եմ։ Ինչ արել։ Հարձակվելա ոստիկանների վրա։ Շնորհակալ եմ, որ զանգեցիք։ Հիմա է դուռակը ինչ արել։ Կարծում ես մարդ չի, չել դառնա։ Դու ինձնից լավ գիտես, ալիք, չեղած տեղից մարդ չեն դառնում։ Թեմոնին ինչա հասկանում, որ ես էլ նրանից խորհուրդ հարցրեցի։ Մոնիի գլխին խելք լիներ, ինքն առանց տղամարդ չէր մնա։ Բայց ոնց կուզեի սպանալ քեզ, Վլադ տղա, ինձ մերժելու, ինձ նվաստացնելու համար։ Չէ, ես պիտի չհանձնվեմ։ Ուրիշ տարբերակա պետք Վլադի ցեղյանալու համար։ Հիմա նորից կկասկածես ինձ, ինչը լավ չի, հեչ լավ չի։ Ինչ ես մտածել, Ադամ, որտեղ ես ուզում ինձ գցած լինել։ Քունդ չի տանում, դու էլ ես զարմացած, թե ես ոնց կարամ քեզ մերժեմ։ Ստեղ մի բան են չի։ Հարցերը տանջում են քեզ։ Ես չեմ թողնի, որ դու ինձ հետ խաղաս։ Ես ավելի դաժան խաղի մեջ եմ գցելու քեզ, դեռ ուրես։ Դու իմ հնարավորություններին ամբողջությամբ ծանոթ չես, Ադամ։ Գալուստ։ Ինչ դե քեզ։ Լսել եմ ավանդուրն ես ասել, նորից հետ ես եկել, հա։
կհատենս բան, բայց գնացի չընդունին, ասին տեղ չկա, գնա հետ։ Լավ էլ արել են տղաջան, որ լավերը գնան ստեղ էլ մարդ չմնա, մեր վերջնի չա լինելու։ Եկել եմ Ադանեից ներողություն խնդրեմ, որ ընթրիքին չմասնակցեցի։ Հիմա նախաճաշում ենք տղաջան, մեծ սիրով հրավիրում ենք, եթե իհարկե ընթրիքի հախորժակով չես եկել։ Տղաջան, բայց եղավ, բա քեզ սազեց։ Օգտվի տղաջան։ Հաղ դե իմա ադան է, սխալվել եմ, պտի գայի չեկա, չստացվեց։ Չես եկել ու ստիպել ես մեզ ամբողջ գիշեր անհանգստանալ, չի կարելի չէ, միք չել մեր մասին մտացի։ Զանգում չէինք ինում, տղաջան։ Հագոնե դու մի հատ զանգեր, ասեր լավ եմ ու վերջ, այդ քանը դժվար էր անելը։ Ճիշտես, բայց հեռախոսը սանջատվել էր, դրա համար չկարողացա զանգել։ Այ բալա, օգտվի։ Աղջի ջան, մենք ամեն պեկա խոսես, որ այստեղ ոչ ուտի, ոչ խմի, թողնի գնա։ Մանավանդ որ շատ եմ ուզում իրա դրած թեյ խմեմ։ Ես նմի չհասկացամ, ես քեզ հանձնարարել էի, որ աղջիկա ստիրություն անեիր, չէ։ Դե լավ էլի պապա, վայ։ Համ ինչ ա ստացվում, ստացվում ա, որ դու ես իրան տիրություն արել, ոչ թե ինքը քեզ։ Ստացվեց, որ ինքն է ինձ ստիրություն արել։ Բա հիմի որ գնացինք, ո՞վ ա քեզ տիրություն անելու։ Ոնց գնակուր եք գնում։ Տեվայ, ժանո, քանի կար մենակ այդ մասին էիր հարցնում, հիմա էլ նենց ես ասում, ոնց որ չգիտես։ Պապդ ասել էր, մենք էլ խոսել ենք, բայց միևնույն ա, հույս ունեի, որ վերջի պահին կփոշմանենք։ Քանի գնում, ես համոզում եմ, որ մեր մնալը այստեղ պետք չի, գնալը անհրաժեշտ ա։ Իսկ շուտ եք գնալու, գոնե կհասցնենք, միասին նոր տարի նշենք, ես վաղուց նոր տարի չեմ նշել։ Հա էլի պապ, ես էլ կուզեի, որ նենց միասին բոլերով նոր տարին դիմավոր էինք։ Հա բա դու մնում ես, ինչ անես ստեղ, արի մեր հետ գնանք։ Մեծ սիրով բայց չեմ կարող։ Ինչի, լև ինչ ես ուզում մենակ թողնել։ Են մարդունով ինչ շատ ա օգնել։ Իդեպ, երեք զանգել էր, քեզանից էր հետաքրքրվում, ասեմ, որ դու իրա հանդեպել արդար չեղար։ Հա գիտեմ, ճիշտ ես ասում, բայց մենակ լևը չի, այստեղ ես ուրիշ հարցեր էլ ունեմ, դրա համար էլ չեմ ուզում երկրից բացակայեմ։ Ուզում ես որ քեզ մորթեմ, հա, թե ինձ մորթեմ, որովհետև դու իմ չստացված լակոտն ես։ Պապա, բաց թող էլի պապա։ Լսի, հրա ես այդ կան փողծախս եմ, սրանը առաջ վիզ սրը եմ, որ քեզ ազատեմ, դու իմ հետ տենց վարվես, հա։ Պապա, բան չեմ արել։ Բան չես արել, բան չես արել, ընդամենը միլիցեքի վրա ես հարձակվել, հա անասում, ինչ ա, ինչ, նարկոշագիրություն դրեք եմ, ախմերությունը դրեք եմ։ Պապա, պրոստ եք էլ ինձ տենալու։ Թե փոշին էին բերել, փոշին էին բերել, ասա, հա։ Հերջան, մեղք եմ թողելի։ Դո մեղք, մեղքը դու չես, մեղքը ես եմ, ես։ Այս անգամ խոսք եմ տալի, կդզվեմ։ Դու թղթաց ունեմ ես քո խոստումների վրա։ Ես քեզ երկիշ չեմ հանելու, թողնելու եմ ստեղ, այստեղ, ու չեմ թույլ տալ, որ դու ոտդ վոտ վրա կսես ու կայֆավատներ անես։ Քեզ տանելու եմ նարկոլոգիական կենտրոն, թող քեզ բուժեն, բուժեն ու նարկոշից մարդ սարքեն, ու երդում եմ քո արևով, եթե մարդ չդարար, ասել եմ դրանց, որ կրիստների փոխարեն քո վրա անեն փորձերը իրանց, աննասուն։ Կդզվեմ, պապա։ Ձեզնից որ մեկն ասեց, որ ես կարող եմ այստեղ Ժանոյին տեսնել։ Հա, դե ճշտի ու ասա ավելի կոնկրետ, որտեղ կարող եմ տեսնել։ Ախ, Ժանո, գալըդ որն էր, գնալըդ որը, սկսել ես անկապ բաներ անել, չեմ էլ հասկանում արդեն։
գործերս թողել, կնապաստակ եմ նկարում։ Ինչ պարզացիք Ժանոն հիվանդանոցում, հա? Անարդար այս ամենը, անարդար հասցագրած սցենարը։ Մեկի համար չափից շատ հեշտ կյանքա պատրաստում, մյուսին միայն դժվարություններ աթողնում։ Ես իմ կյանքից բան չհասկացա։ Ամենից ցավոտ բանը, որ կարա լինի մարդու հետ, էդ է ապրել ու չհասկանալ, ինչպես ապրեցիր, ոն ձեռքիցդ պլստացին կյանքի տարիները, կյանքի ճիշտ ուղիները, ոչնչացնող այդ գիտակցումը, որ քնած ես եղել ինչ-որտեղ, կամ հարբած ես եղել ուրիշի խնջունքին ու չես նկատել այն վարկյանները, որոնք չպետքա բաց թողնեիր, որոնց բաց թողումը ճակատագրական է դարձել քո կյանքում, բայց ապրել դել չի գալիս, երբ հասկանում ես, որ երկրորդ հնարավորություն էլ չես ունենալու, որ երկրորդ կյանք չի լինելու։ Շատ զգացված եմ, որ եկաք ու խնդրանքը շարամարեցիք։ Իմաստ կա ասելու, որ առրանի ես արհամարանքի։ Ինչի ասես մի բան, եթե դիմացինիդ հայտնի է։ Եղեցիկ խոսքերը տպավորում են, երևի աղջիկս դրա համար է տպավորվել քեզնով, Շատ լավ է, որ հասկանում եք ձեր աղջկա զգացմունքները։ Ես քեզ չեմ հասկանում, դրա համար միշտ ապիր ուրախանալ։ Ես սիրում եմ ձեր աղջկան, ինքն էլ ինձ ա սիրում։ Հետո ինչ, մոռացար նշել, որ այդ սիրո միջև պատնեշներ կան ընկած։ Մի բանի, եթե առանց դժվարության ես հասնում, առանց պայքարելու ես հասնում, ու այդ պատնեշները չես քանդում, հիմնական հավերժ կյանք չի ունենում։ Մի դու հավերսեր ես խոստանում աղջկաս, ճահել եկել ինձ կյանք ես սովորացնում։ Բան չունեմ ասելու, ինձնից շատ բան գիտեք, բայց իմ զգացմունքները ինձնից լավ չգիտեք։ Լսի, ասածը դու ուզածը ինչա, ինչ էի ուզում ինձ տեսնել։ Դուք պիտի հասկանաք, որ ես սիրում եմ Ադանեին ու պայքարելու եմ իր համար, բայց մեկը դուք որպես ծնող միշտ դեմ եք լինելու ու խանգարելու եք։ Տղա ջան, ես այդքան ժամանակ չունեմ։ Խաբեցի։ Ես այդքանը կհասկանայի, եթե իմանայի, որ աղջիկս այդքան ուղեղ չունի, որ ինքնուրույն որոշում կայացնի։ Իմ ամուսնությունը պետք չի համաշխարհային հարց սարքել։ Ես կարամ նաև բաժանվել։ Քեզ թվում է դրանով հարց ես լուծում։ Հա, իհարկե։ Եթե սերը կա, արդեն ինքնին ամեն ինչ լուծված է։ Տղա ջան, շատ մի շահարգիր սեր, կարող արժեքը կորցնի ինքը։ Ես ուզում եմ խոսք տաք, որ մեր հարաբերությունների մեջ խանգարող հանգամանքներից մեկը չեք լինի։ Թե չեք հավատում, որ սիրում եմ ձեր աղջկան։ Դուք երբեք չեք թողնի ես ու Ադանեն միասին լինենք, երբ իմանաք ինչ մահով է գնացել Գոռը։ Ես մի հարցում եմ, որ ես մինչև վերջ չեմ կարող մաքուր լինել ձեզ հետ, որովհետև մեկա, դուք ինձ չեք հասկանա, չեք հավատա, միանգամից կսպանեք։ Ես քեզ լավ եմ հասկանում, սխալվել ես, հիմա էլ ուզում ես սխալդ ուղղես։ Հա, գ
Կբաժանվեմ ու կամուստանամ Ադանեի հետ։ Ու ես ամեն ինչ կանեմ, որ ինքը երջանիկ լինի։ Ես տղաջան որպես տղամարդ քեզ հասկանում եմ, բայց որպես հայր չեմ կարող հասկանալ։ Սիրում եմ ես ձեր աղջկան։ Հավատում եմ, որ սիրում ես, տղաջան, հավատում եմ։ Կյանքի փորձը ցույց է տալիս մարդկանց լավ ճանաչել, բայց դու սովորի սիրուցդ բաժանվել։ Ոչ մի դեպքում։ Ես ու աղջիկս գնալու ենք այս երկրից։ Ո՞նց գնալու ենք։ Ո՞ւր եք գնալու։ Գնալու ենք ուրիշ երկիր։ Մեստեղ պահող բան չկա։ Ես չեմ թողնի, որ Ադանեին էլ տանեք։ Տղաշան Ադանեն 5 տարեկան չի, որ ես գրկեմ ու տանեմ։ Ասում մարդ է, որը մեկնելու ցանկություն ունի։ Ես կխանգար եմ։ Քեզ մոտ բան չի ստացվի։ Ես քեզ լավ խորհուրդ եմ, տղաջան։ Մոռացի Ադանեին, մոռացի։ Չէ, չեմ պատրաստվում։ Ավելի վատ քո համար։ Տանջվել ես ուզում, տանջվի, ով ա ձեռքից էդ բռնել։ Չես գնա, չեմ թողնի գնաս, հուշ չունենաս, առանց ինձ ոչ մի տեղ, ես առանց քեզ չեմ կարա։ Ձեր Աստված, ուրեմն ոսկի միջինն էլ ես սիրում։ Կան մարդիկ, որոնց ամեն ինչ տալիս է, բայց նենց մի բան ա խլում, որ մնացած ունեցածը զրոյանում ա։ Հացված եստեղ եմ, արևը մայրը մտնում եստեղ եմ, գլխավոր բժշկից շատ կարելի է ինձ եստեղ տեսնել արդեն։ Մեղավոր ես եմ, չէ, զաղբանը գործը թողած ընգացես ինձնով։ Դու չէ, այնպես չի, որ բողոքում եմ, ասում եմ, օգնել եմ արդեն ես հիվանդանոցից։ Հոբերախտ լակոտ դուս եկա, չէ։ Դե այնպես չի, որ ճշմարտությունից հեռու բան ես ասում, բայց ասեմ, որ նեղացնում ես ինձ։ Չեմ հասկանում էլի, լիքը բան կա, որ չեմ հասկանում։ Դե լրիվ չէ, բայց այդ չհասկացածներից այդ մեկը գոնե ասա։ Ո՞վ ես դու, ինչ թափում ես դու, կարող ա շատերը չգիտեն։ Մարդ եմ, սովորական մարդ։ Չափից դուրս ամես ձևանալդ քեզ չի փրկի, քանի որ ես գիտեմ, ով ես դու, ու ես քո թափը դեռ ընդեղ եմ տեսել։ Դու էլ բոլորից լավ գիտես, որ ինձ երկար խոսքը հունից անում է։ Բայց իմ հանդեպ դու լրիվ ուրիշ վերաբերմունք ունես։ Նոր բան չասացիր։ Շատ ուրիշ է, ես սովոր չեմ սենց վերաբերմունքի լավ։ Պիտի որ սովորած լինեիր։ Բայց ինչի ես, ինչով եմ արժանացել քո ես բարձր վերաբերմունքին։ Դու դաժե քո հարազատների հանդեպ սենց չես, քո հարազատին դաժե չես ներում, բայց ես ով եմ քո համար օտար մարդ, ինչով պայմանավորված քո ես վերաբերմունքը։ Հարազատներն օտար են ինձ, իսկ դու ինձ հարազատ ես։ Կյանքում լինում է այդպես, ու շատ է լինում։ Չգիտեմ, կյանքի օրենքն է, թե մարդիկ են հնարել, որովհետև այդպես, երևի այդպես են զգացել։ Չէ, չի լինում այդպես։ Լինում է ու… Դու ինձ։ Ես քեզ շատ եմ ես տալիս ու դու առիթավորվում։
ես։ Կներեք լավ սետրակիչ։ Հիմա շատ լրջին տվեցիր։ Ինչ անեմ, ոնց անեմ, որ դուրդ գա։ Ձևերի հետևից մինգի։ Ինչ ձև։ Ո՞ր էիր թողել փախել հիվանդանոցից։ Ինչ չի, որ փախել էի։ Բա ուրիշ ինչ անում կարելի է տալ Արածից։ Ես քեզ ասել էի, որ ուզում եմ մենակ ապրել։ Հա, պարզ, դու դեռ այն մտքին ես։ Ես իմ որոշումներից հետ չեմ կանգնում։ Որ հետ չես կանգնում, ինչի է իր հիվանդանոց եկել, նորից գնացել, հիմա նորից եկել։ Միկին կար, բերեցի հիվանդանոց։ Նայում է մերսիդ գույնչկը, մեկը լինի քեզ օգնի։ Էդ ում է իր օգնում դու, ում ես բերել հիվանդանոց։ Են կնոջը, որ իմ օգտին վկայություն տվեց, տեսակ, ոնց որ պարտքի զգացում ունեի, տեսա այդ վիճակում բերեցի հիվանդանոց, ոնց որ փոխհատուցեցի էլի։ Են ակումբի աշխատակցում։ Հա, տենց մի կեր բերեցի հիվանդանոց, հիմա էլ եկել եմ տենան ոնց է։ Ես պիտի տեսնեմ այդ կնոջը։ Ինչի համար։ Չգիտեմ, բայց այդպես եմ զգում, սիրտս այդպես է զգում։ Ամեն անգամ գալիս է մի պահ, որ պիտի հանդիպեմ այդ կնոջը ու ոնց որ չեմ հանդիպում։ Այդ ոնց։ Դե, այնպես, նոր է իր հիվանդանոց ընկել, Կարենը զանգեց, ասեց, քեզ սպասում է, գնացի տան մոտ, էլի չկար, մինչև ես ասա ինքը գնացել էր, չեմ հասկանում, ինչ է կատարվում։ Հիմա արի բարձրանանք տես։ Ես տեղա։ Հա։ Դի որ ստեղ լինիր։ Պիտի որ։ Բժիշկն էլ այդպես ասաց։ Հասկացար ոնց է լինում, որ մենք չենք հանդիպում։ Այսենց, ինքը գնում է ճիշտ այն պահին, երբ ես գալիս եմ։